Թեհրանը սկսել է լիցքավորել ատոմային իր առաջին էլեկտրակայանը, ինչպես Իրանի պետական հեռուստատեսությունն է հաղորդել։ Խաղաղ նպատակների ծառայող միջուկային ծրագիրը առաջ է ընթանում ծրագրվածին համապատասխան։ Բուշերի ռուսական արտադրության 1000 մեգավատ հզորությամբ ատոմակայանը էլեկտրաէներգիա կսկսի արտադրել 2011 թվականի սկզբից։ Մեկ այլ հաղորդագրության համաձայն, Բոլիվիայի և Իրանի նախագահները Թեհրանում բանակցություններ են անցկացնում էներգետիկայի և առևտրի շուրջ։ Երկու այս երկրների միջև հարաբերությունների զարգացումը մտահոգում է Վաշինգտոնին։ Իրանը շուտով մոտ $300 միլիոն ներդրումներ կիրականացնի Բոլիվիայում։ Մահվան դատավճիռ է կայացվել Սադամ Հուսեյնի օրոք Իրաքի արտգործնախարար Թարիկ Ազիզի նկատմամբ, որը մեղադրվում է շիաքրոնական այն կուսակցության անդամների սպանությունների կազմակերպման մասնակցություն ունենալու մեջ, որի անդամներից է երկրի ներգավարչապետ Նուրի Ալ-Մալիքին։ Քրիստոնյա Թարիկ Ազիզը Սադամ Հուսեյնի վարչակարգի միջազգային դեմքն էր։ 74-ամյա Ազիզի մահվան դատավճիռը ի կատարեացվելու կախաղանի միջոցով։ Ժայթքել է Ինդոնեզիայի ամենաակտիվ Մերափի լեռան հրաբուխը, ինչից մի քանի օր առաջ և անընդմեջ լսվել են ստորգետնյա դղրդյուններ, ստիպելով իշխանություններին էվակուացնել շրջակա գյուղերի 12,000 բնակիչներին։ Ջավակղզու վրա հրաբխի ժայթքումից հետո այստեղ դեռևս մնացել են հազարավոր մարդիկ, հոգ տանելու իրենց անասունների համար։